Ծղոտներ ժամանցային կենտրոնի մոտակայքում շաբաթ օրը անհայտ անձին կառևանգել են Բարգավաճ Հայաստան Կուսակցության քաղաքորթի անդամ եւ կասեցում շարժման ակտիվիստ Արտակ Խաչատրյանին։ Մի քանի ժամ անց անհայտ առևանգիչները Արտակ Խաչատրյանին մարմնական վնասվածներով թողել են տան մուտքի մոտ եւ հեռացել։ Արտակ Խաչատրյանին տեղափոխել են հիվանդանոց, նա ունի վնասվածներ, որի պատճառով ենթարկվել է վիրահատության։ Նրա կյանքին վտանգ չի սպառնում, վիճակը կայուն է։ Արտակի վիճակը այս պահին դրական դինամիկայով գնումա առաջ։ Կուսակցականին առևանգելու փաստի առիթով հարուցվել է քրեական գործ։ Կիրակի ԲՀԿ-ն հանդես է եկել հայտարարությամբ եւ պահանջել անհապաղ ու ամենասեղմ ժամկետում բացահայտել գործը։ Այսօր ԲՀԿ-ը հանրահավաք եւ երթ է անցկացվել Երևանի կենտրոնում եւ հայտարարել, որ տեղի ունեցածը երկրում ամենաթողության հետևանք է, որի մեղավորը բարձրագույն քաղաքական իշխանությունն է։ Մենք սա գնահատում ենք որպես քաղաքական ուժերին եւ հասարակության ուղված լկտի եւ ցինիկ մարտահրավեր։ Միանշանակ է, որ կատարվածի ամբողջ պատասխանատվությունը ընկնում է երկրի քաղաքական իշխանության վրա։ Երկուշաբթի կեսօրին հայտարարությամբ է հանդես եկել հանրապետական կուսակցությունը։ ՀՀԿ-ն դատապարտել է բռնությունը եւ հայտարարել, որ անընդունելի է բռունցքներով հարցեր լուծելու պրակտիկան։ Էդվարդ Շարմազանովը ԲՀԿ-ի գործընկերներին կոչ արել զերծ մնալ էմոցիոնալ գնահատականներից եւ խորտ տվել գործը թողնել իրավապահներին։ Հորդորում եմ ին որոշ գործընկերներին զերծ մնալ խիստ էմոցիոնալ, խիստ սուբյեկտիվ գնահատականներից, որոնց համար միգուցե որոշ ժամանակ անց իրենք էլ կզղջան եւ միգուցե նաեւ ամաչեն։ Չի կարելի ամեն հարց տանել էմոցիոնալ դաշտ եւ անել խիստ էմոցիոնալ իրականությունից հեռու հայտարարություններ, դա որևէ մեկի շահից չի բխում։ Օրվա երկրորդ կեսին դեպքին եւ ԲՀԿ-ի հայտարարությանն անդրադարձել է երկրի վարչապետը Հովիկ Աբրահամյանն, ասել է, որ ՀՀԿ-ն դատապարտել ու դատապարտելու է հարցերը բռունցքով լուծելու ցանկացած փորձ։ Սա միանշանակ է եւ դրա վերաբերյալ ցանկացած շարգում անձամբ համարում է քաղաքական թուլամորթություն, ում կողմից էլ որ այն արվի։ ԲՀԿ-ի կողմից տարածված հայտարարությունը ես համարում եմ շտապողական եւ կոպիտ սխալ, որն ուղղակի անընդունելի է։ Ես ակնկալում եմ, որ Գագիկ Ծառուկյանն անձամբ պետք է հետևի իր քաղաքական կառույցից դուրս եկող հայտարարություններին, կամ դրանցում տեղ գտած էմոցիոնալ անհեթեթությունները մենք ստիպված պետք է ընկալենք որպես իր անձնական կարծիք։ Այդ դեպքում նման անպատասխանատու հայտարարություններից բխող հնարավոր զարգացումների ու սրացումների ողջ քաղաքական պատասխանատվությունը մնալու է անձամբ Գագիկ Ծառուկյանի վրա։ Վարչապետն ասել է, որ ակնկալում է իրավապահների արդյունավետ եւ համակողմանի աշխատանք։ Հովիկ Աբրամյանի խոսքով, ով էլ լինի միջադեպի պատվիրատուն կամ կազմակերպիչը, պետք է բացահայտվի եւ պատասխան տա օրենքի առաջ։ Զորափարյան, Նազելի Գրիգորյան, ժամը լրատվական։